Այս մանկակա հարապարակում շինարական աշխատանքներն անում ու ավազի են խորը խորը շերտերը հանել են վերև, հիմա տենանք ստե ինչ կա։ Ստակեր տասը ցենտ ահագին մեզ փոստ ստացեց, ազդանշանը 21 էր, հիմա ասես 29-ը ցույց տալ է, ու սենց ամենայն հավանականությամբ 20 ֆրանկա։ Բելգիական 20 ֆրանկա։ Չէ, լուրիշ բան չկա։ Այս դաշտի չատա ֆրանկ դուս եկել։ Այս փոսը, ցած կտրված կողքերով հեշտ դուս եկավ այս հողակտոր այս փոսից, ու հնարավոր է իմ նախորդ փոսերից մեկն է եղել, որ լրիվ չեմ մաքրել։ Այս էլ մեր 5 ֆրանկը, որը տեսեք ինձ սիրուն տպվելա, այս էլ մյուս կտորնա, այսի հողի վրա այսքան տպվելա, էլի 88 թիվն է, չէ, լրիվ չեմ մաքրի անցած անգամ, մնացելա, հիմա փոսը նորից փակենք, եթե մնացելա, թող մնա հաջորդ անգամվա համար, չէ, բան չկա։ Պատամոր այստեղ մի բան կա, пробка. Այք խոտերի մեջ նույն մանկական խաղահրապարակում ենք ու 50 ցենտ։ Մակերեսային սիգնալա պտի որ կամ անմիջապես հողի երեսին լինի, կամ շատ փոքր խորության վրա ստեղա։ Այսա սրա մեջը, այսա 20 ցենտ։ Ուրեմն ստեղից 5 ֆրանկ դուրս եկավ ուղիղ այսքան հեռավորությունից, մի հատ էլ 20 ֆրանկ ստեղից, լես դաշտից ասում եմ անցած անգամ 20 հատից ավել, հիմա թիվը չեմ հիշում կոնկրետ, գտել եմ